Սիմոնյան 3 ժամանակադրական դատարանի թեկնածուն նորից չընտրվեց։ Սա այս իշխանության օրոք արդեն երկրորդ թեկնածուն է, որ նախագահը ներկայացնում է եւ չի ընտրվում։ Ես կուզենայի իմանալ ժամանակադրական դատարանի անդամի ընտրությունը մեկ անգամ եւս տապալելը Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտի նկատմամբ վստահության խնդիրներ առաջացնում է թե։ Չեմ կարծում, որ կարելի է դա այդ հարթությունում դիտարկել, որովհետև դա նորմալ process է սահմանադրությունով սահմանված, նախագահն առաջարկում է, ազգային ժողովը ընդունում կամ մերժում է, այս առումով պետք չէ այդպես գույները խտացնել, հա, բայց այն, որ ազգային ժողովում կրկին անգամ չընտրելով անձին որպես համանդրական դատարանի դատավոր չնշվեց այն չափորոշիչները, թե բա լավ է, մարդուն չենք ուզում, ում ենք ուզում, կամ ինչ չափանիշներով մարդ ենք ուզում, սա ինձ համար անհասկանալի է դառնում։ Նա ուզում են, որ լավագույն իրավաբանը պիտի լինի Հայաստանի Հանրապետության մասշտաբով։ Պարոն Վաղարշյանը իր գիտելիքներով, իր փորձով արդեն բազմիցս ընդգծվել է որպես Հայաստանի Հանրապետության լավագույն իրավաբաններից մեկը։ Չկա մեկը, որին համարենք Հայաստանի Հանրապետության միակ լավագույն իրավաբանը, հա։ Դրա համար այդպիսի անձ փնտրելը շատ սխալ է։ Եվ եթե այդպիսի անձ փնտրելու իմաստը այն է, որ իրենց քաղաքական թևին հարող իրավաբանի ընտրեն, սա արդեն խախտում է, որովհետև քաղաքական չեզոքություն պահպանող անձի պետք է ընտրեն։ Ես իրավունք ունեմ նման միտում տեսնելու, այո, որովհետև քաղաքական չեզոքությամբ անձ, ով որ ունի բարձր մասնագիտական գիտելիքներ, չի ընտրվում արդեն երկրորդ անգամ։ Սա նշանակում է, որ երկու հիմնական չափանիշները չեն ձեռք չի տալիս քաղաքական իշխանության ներկայացուցիչները։ Այո, նրանք չեզոքություն չեն ուզում, հաստորեն ուզում են, որ իրենց կարծիքները կիսող անց ընտրվի համանդրական դատարանի անդամ, բայց դուք գիտեք, որ դատավորը իրավաբան է եւ նա չի կարող քաղաքական կողմնորոշում ունենալ, եթե դուք հարցու պատասխան լսեիք երեք, բոլորը ըստ էության քաղաքական իշխանության ներկայացնից ընդգծված ուզում են, որ թեկնածուն արտահայտի իրենց կարծիքը, միջդեռ դա անթույլատրելի է համանդրական դատարանի պաշտոնում զբաղեցնող անձի համար, եթե ինչ-որ մի թեկնածու գա եւ ընդդի այնպիսի կարծիք, որ համընկնում է քաղաքական կողմնորոշում ունեցող հուսակության կարծիքը, կեց ա կնշանակի, որ այդ անձը չի համապատասխանում այդ պաշտոնի թեկնածուի իրավկոչման։ Ասմանյան, ինչի կհանգեցնի այս վիճակը, ստեցյան այս եւ նախորդ խորհրդարանները միասին վերցած արդեն 4-րդ դեպքն է, երբ ժամանակական դատարանի դատավորի թեկնածուն չի ընտրվում, այսպես շարունակ նախագահը պիտի բերի, այստեղ պիտի մերժվի, թե պիտի ինչ-որ կոնսենսուս լինի նրանց միջև, որ ի վերջո խորհրդարան ներկայացվի այնպիսի թեկնածու, որ ընդունելի կլինի իշխող։ Եթե չեմ ասում Վահե Գրիգորյանի իմաստ։ Եթե չեմ սխալվում 5-րդն է, ոչ թե 4-րդը, հա։ Այստեղ շատ սխալ է այդ կանխորոշումով գնալ, որ նախապես պայմանավորվեն անձի թեկնածությունը։ Դա կնշանակի, որ մենք իրավական մշակույթ փաստորեն չենք ուզում կառուցել։ Մենք ուզում ենք շարունակել նախորդների քաղաքական մշակույթը, որը անթույլատրելի է, էի վերջո այս հեղափոխությունը ցույց տվեց, որ մենք համաձայն չենք այդ նախկին քաղաքական մշակույթի հետ եւ մեզ պետք է նորմալ համանդրական եւ իրավական մշակույթ։ Ես պարզապես չգիտեմ, երևի այդ հարցը քաղաքական իշխանության ներկայացուցիչներին ուղի, բալավ ձեր ուզածը ո՞րն է, ուզում եք կոնկրետ անձի, եթե կոնկրետ անձի եք ուզում եւ դա այն անձն է, որ նախկինում ներկայացվել է նախագահի կողմից, ապա դա չի կարող, որովհետեւ համանդրությունը եւ այս վերջպոկությունները նաեւ համանդրական դատանի մասին օրենքում դրա հնարավորությունը չեն տալիս։ Եթե դուք ուզում եք այլ անձ, ապա խնդրում եմ ասեք, թե ինչ չափորոշիչներով պետք է նախագահը ընտրի այդ անձին։ Այդ չափորոշիչները ըստ էության տված են համապատասխան օրենքում եւ դա անաչառությունն է, մասնագիտական բարձր որակներն են։ Եթե սրանից դուրս այլ չափանիշներ եք ուզում, ապա հայտարեք, մարդիկ իմանան, թե ինչպես են վարվում։ Պարոն Սիմոնյան, առաջիկայում վեթինգի ինստիտուտի հետ կապված աշխատանքային խումբ է ձևավորվելու, ստայում Լուսավոր Հայաստան կուսակցությունը նույնպես մասնակցություն կունենա, այն ամենայնիվ դուք ձեր կարծիքն է մասնագիտական ուզում իմանալ, համանդրական դատարանի դատավորները պիտի ենթարկվեն վեթինգի, թե ոչ, այս հարցն է քննարկում։ Դարապես, եթե մենք իրավապահ համակարգի կամ արդարադրության համակարգի վեթինգ ենք իրականացնում, ապա դա ամբողջ համակարգով պետք է իրականացնենք, հա, սկսած ոստիկանության, ազգային անվտանգության, իրավապահ ամբողջ համակարգով քրեակատարողական հիմնարկներ, այդվում քնչական հիմնարկներ, դատախարություն եւ այլը, որպեսզի արդարադրությունը համակարգային լինի։ Եթե դա ինչ-որ կոնկրետ մասնատված ֆրակտալ
պետին պետք է իրականացվի, դա միգուցե շատ ավելի մեծ խնդիրներ առաջացնի, քան կլուծի։ Այստեղ պետք է ուշադիր լինենք։ Պարզապես, այստեղ իմ զգուշությունը նրանում է կանում, որ մենք պետք է այդ գործընթացը եթե սկսենք, հաշվի առնենք սահմանադրությունը, մարդու իրավունքներին վերաբերող մեր բոլոր միջազգային փաստաթղթերը և իհարկե անձի արժանապատվությունը։ Չպետք է որևէ դեպքում այս իրավական ակտերի և այս սկզբունքների խախտման իրականացնենք վետինգ, որովհետև դրա արդյունքում մենք մի ամբողջ համակարգ կքանդենք և տեղը ոչինչ չենք ստեղծի։ Այս նկատառումները հաշվի կառնվեն, ձեր մտահոգությունները և ձեր առաջարկները պատրաստվում եք օրինակ ներկայացնել իշխանությանը, որովհետև երեկ Լիլիթ Մակունցը կոչ էր անում նաև մասնակցություն ունենալ, ներկայացնել, թե դուք ինչպես եք պատկերացնում, չէ՞ որ դուք ձեր հայտարարության տեքստում հենց անդրադարձել էիք վետինգ ինստիտուտին։ Դե մենք ենք առաջինը, եթե չեմ սխալվում, այդ ինստիտուտի մասին խոսել, և մենք էլ գտնում ենք, որ դա կարևոր գործիք է համակարգը առողջացնելու համար, բայց պետք է հաշվի առնել իմ նշած չափանիշները։ Եվ այն ժամանակ ենք նշել, և հիմա եմ ես նշում, և եթե պետք լինի գրավորել դա կներկայացնենք։ Պարզապես մենք չգիտենք, թե որն է այդ աշխատանքային խումբը, ինչ փաստաթղթի շուրջ են աշխատում, ում ներկայացնենք, հազար ու մի հարց կա, և շատ ճիշտ կլինի, որպեսզի նախնական փաստաթուղթ ներկայացվի քաղաքական իշխանության կողմից, և նոր դրանից հետո մենք հասկանանք, որն է հենման կետը, դրանից հետո մենք մեր առաջարկությունները ներկայացնենք։ Դե չէ, եթե պետք է ընդհանուր գաղափարի շուրջ ներկայացնենք, ապա ես կարող եմ հատորներով առաջարկություններ ներկայացնել, բայց դա միայն տեսական առաջարկություններ կլինի։ Նա պետք է հասկանանք, ինչ են ուզում որպես հենարան վեթինգ իրականացնելու համար, նոր գնանք առաջ։